Էդի երկել են այն համար ազատությունը փողոցում ու մարդկանց համար։ Ցանկացած երկ, որի մեջ ես կապրեմ, այդ անկշռելիությունը, այսինքն ես կկտրվեմ իրականությունից եւ կվայելեմ այդ երկի կատարումը, դա դառնում է իրական ազատությունը այն առումով, որը ասենք վերաբերում է ստեղծագործությանը։ Այնա որ ազատ շարժվում եմ եւ գնում եմ իմ գործերով, արդեն ազատություն է, իսկ որպես քաղաքացի կարծում եմ, որ երբ կարողանում ես կումդկերը շարադրել, լսել ուրիշներին, հասկանալ, եւ եթե կարողանում ես իրագործես այնինչ նպատակ ես դրել կյանքում, ինձ թվում է դա արդեն ազատության ինչ-որ մի ցուցանիշ է։ Մենք հիմա հենց պայքարեցինք դրա համար, որ որևէ սահմանափակումներ չլինեն, որ մենք դրանից նեղվենք կամ չգիտեմ, մեզ վաց գանք մեր հայրենիքում։ Խղճի ազատություն, խոսքի ազատություն, կոռուպցիան խեղդում է ժողովրդին։ Ինչպե՞ս համարում եմ ինձ ազատ մարդ Հայաստանում։ Ես ազատ մարդ չեմ, որ ազատ լինեմ, ասես կբերեի ձեռերով գնեի քուչեքը ապրանքը ծախեի։ Ազատությունը մտքի քաղապարի ազատություն։ Երևի ամեն մարդ իր շրջապատում, իր ապրելակերպի մեջ գտնում է այդ ազատությունը։ Իմ սերս միայն Հայաստանն է, դրանից այն կողմ ուրի սեր չունեմ, եթե ունեմ էլ ես համոզված եմ, ազատ ու անկախ Հայաստան ունեմ։